Ամնում Կալիֆոռնիա ապրի մոտ երկու աղջիկներ, որոնք նավակ են վարել։ Քիչեր մնում ընթրիկ դառնային գետի համար։ Վերջինս որսում էր ձգներ այդ տարածքում։ Ծովային հսկան անսպասելիորեն բարձրացել է խորքի ցենցային վայրում, որտեղ նավարկում էին աղջիկները։ Կանայք հայտնվել են գետի բերանում։ Սակայն մի քանի վայրկյան հետո գետը թքել է նրանց ջրի մեջ։ Բարեբախտաբար զոհեր եւ վիրավորներ չկան։